ինչ նպատակներ եւ երազանքներ ունես։ Ուզում եմ բացի դուդուկից ես իմ ուսումն էլ շարունակեմ եւ ինֆորմացիոնի սֆերայում իմ գործը գտնեմ աշխատանքը, բայց դուդուկը միշտ երևի, չգիտեմ, այնքան եմ մոտեցել, որ դուդուկը չեմ թողի։ Եվ բացի դրանից ուզում եմ առաջ գնալ, բացի դուդուկից, որ լավ տիրապետեցի, անցնեմ նաև զուռնայի եւ կլարնետին։ Ես երևի պետք է ասեմ, շնորհակալ լինեմ։ Երեխեք ամենակարևորը չեն մոռանում իրանց ով լինելը, իրանց մշակույթը։ Ես մեծ ցանկություն ունեմ այստեղ Սանկտ Պետերբուրգում ժողովրդական նվագարանների խումբ ստեղծել։ Աշոտին տեսնում եմ որպես մենակատար այդ խմբում։ Որ նոր սկսեցի զբաղվել դուդուկով, ես ծանոթացա ընկեր Վարդանի հետ եւ նա բացեց ինձ համար մի նոր աշխարհ։ Ես շատ շնորհակալ եմ ընկեր Վարդանին, որ ուղղություն է տալիս, թե ոնց է ճիշտ անել։ Շատ լավ բան է, որ նա այստեղ կա եւ հնարավորություն է տալիս հայ համայնքին եւ նաեւս ուրիշ յուրաքանչյուր մարդու զբաղվել դուդուկով եւ ծանոթանալ հայ կուլտուրայի հետ։ Աշոտ Կարապետյանի մոտ ավելի զարգացած է հայկականությունը, այսպես ասեմ, որովհետև բացի դուդուկից պարում է Նոյան խմբում, արտասանում է շատ լավ, դպրոցում գերազանց սովորում է։ Ես կարծում եմ, որ ծնողների ազդեցությունը միանշանակ կարևոր դեր է խաղում երեխաների վրա։ Իրանց կապը հայ համայնքի հետ շատ մեծ է։ Ես տեսնում եմ հայ երիտասարդության հատկապես մեջ ձգտումը դեպի հայրենիքական եկեղեցին։